Բարի օր բոլորին, այսօր պատրաստում ենք գեղեցիկ, շատ փափուկ, շատ համեղ բուլկիներ արևածաղկի տեսքով։ Խմորը պատրաստելու համար ձվի վրա լցնում ենք շաքարավազը, խմորիչը, վանիլինը, ձետը և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք գոլ կաթը, նորից խառնում ենք և ավելացնում ենք ալյուրը, պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը պատրաստելուց հետո դնում ենք տարայի մեջ, տարայի երեսը սննդաթաղանթով փակում ենք և մոտ 1 ժամով դնում ենք տաք տեղ, թողնում ենք խմորը բարձրանա։ Մեկ ժամ անց սեղանին մի փոքր ձեթ ենք քսում, խմորը տեղափոխում ենք սեղանին, բաժանում ենք մասերի և պատրաստում ենք գնդեր։ Գնդերը պատրաստելուց հետո դնում ենք ջեռոցի տապակների մեջ, ասեմ, որ ստացվում է 12 հատ գունդ, ծածկում ենք սրբիչով և թողնում ենք մոտ 15 րոպե։ Անց արդեն բաժակի օգնությամբ գնդերին տալիս ենք արևածաղկի տեսք։
Կնդերին արևածաղկի տեսնելուց հետո մեջտեղի հատվածում լցնում ենք կակաչի սերմեր։ Հիմա կներկայացնեմ տուփը, որպեսզի խանութում ավելի հեշտ կարողանաք գտնել։ Արևածաղիկների վերջնական տեսքը ստանալուց հետո ջեռոցը նախապես տաքացնում ենք 180 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց։ Արևածաղիկների երեսին պետք է քսենք օշարակ։ Օշարակը պատրաստելու համար շաքարավազի վրա ավելացնում ենք ջուրը և մարմանդ կրակով դնում ենք գազօջախին։ Գազօջախին դնելուց հետո եփում ենք 1-ից 2 րոպե, մինչև մի փոքր թանձրանալը։ Երբ արդեն արևածաղիկների վրա հայտնվում են կարմիր կետիկներ, հանում ենք ջեռոցից, քսում ենք տաք օշարակը և նորից դնում ենք ջեռոց, թողնում ենք այնքան, մինչև գեղեցիկ կարմրելը։ Դե ինձ սիրելիներս, այսօրվա համեղ գեղեցիկ թեթև արևածաղիկներ արդեն պատրաստ են, պատրաստեք նաև դուք, վստահ եմ կհավանեք, այսօր այսքանը, ցտեսություն։